Մեզ քննադատում են, ասում են դուք ապօրինի գույքը չեք վերադարձրել, չեք, մենք միլիարդների ապօրինի գույք ենք վերադարձրել։ Պարզ օրինակ, կոպեկներով սեփականաշնորհված Հայաստանի էլեկտրական ցանցերը այսօր դե ֆակտո պետական սեփականությունն է եւ առաջիկա ամիսներին դե յուրե կդառնա պետական սեփականություն։ Դա ապօրինի վերադարձված գույք է։ Եվ այդ մարդիկ իրանց անվանում են բարեգործ։ Այդ մարդիկ նույն կալուգացի օլիգարխը, հասկանում եք, մանկապարտեզի վրա հոսանքի ավել փող գրել, գրպանը դրել, զորամասի վրա, բանակի վրա ավել փող դրել, գրպանը դրել, պետական հիմնարկների վրա ավել փող դրել, գրպանը դրել, քաղաքացիների վրա ավել փող դրել, գրպանը դրել։ Այսօր մարդ չկա, որոնցից իրանք գողացած չլնեն, եւ այդ գողացածի 0.5%-ը իրանք բարեգործություն ներկայացնելով ուզում են տակից դուրս գան։ Մենք ասում ենք ոչ, դուք բարեգործություն չեք, մենք ձեր գողացածի 100% ինչպես վերադարձնել, այնպես էլ շարունակելու ենք վերադարձնել եւ ձեր գողացածը շարունակելու է դառնալ դպրոց, մանկապարտեզ։ Մենք սահմանամերձ գյուղերում այսօր 3400 տուն ենք կառուցում։ Տասնյակ սահմանամերձ գյուղերում անկախությունից ի վեր մի հատիկ տուն չի կառուցվել, մի հատիկ տուն։ Այսօր սահմանամերձ գյուղերում պետության հաշվին, պետական բյուջեի հաշվին 3400 տուն է կառուցվում եւ դրանով մեր սահմանն է ուժեղացվում։ Այսօր ֆինանսների նախկին նախարարի Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապօրինի ձեռքբերված տունը վաճառված է եւ գումարի 70%-ը գործընթաց է գրվում կփոխանցվի Հայաստանի պետական բյուջե։ Ինչու 70%-ը, որովհետեւ իրանց օրենքներով որոշակի պահումներ կան, ընթացակարգեր կան։ Հաջորդը ընդամենը վերջերս Ծառուկյանի ընտանիքի անդամ Փեսա Կարապետ Գուլոյանի հսկայական դղյակը, որը ապօրինի ձեռքաբերվել, ոչ թե իրանց, այլևս պետության, այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովրդի սեփականությունն է։ Եվ մենք կնայենք առաջիկայում այդ դղյակում արդեն գուցե թե լինի ծերանոց, գուցե թե լինի սոցիալական որևէ նշանակություն ունեցող օբյեկտ, բայց կարևորն է նա, որ այն այլևս Հայաստանի Հանրապետության սեփականությունն է, գրանցված դե յուրե վերջնական եւ անբեկանելի։ Եվ այս կապակցությամբ շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդին։